2015 թվականին հայտնի դարձավ, որ երգչուհի Սոնա Շահգելդյանը գաղտնի ամուսնացել է։ Ավելի ուշ երգչուհին հաստատել էր տեղեկությունը և վստահեցնում էր, որ երջանիկ ու սիրված է։ Որոշ ժամանակ անց նա մայրացավ և հայտնի դարձավ, որ ամուսնալուծվել է։ Տևական ժամանակ է ինչ խոսակցություններ էին շրջանառվում, որ երգչուհին նոր սիրելի ունի։ Այս լուրերին նպաստում էր հենց երգչուհին՝ իր խորհրդավոր լուսանկարներով և գրառումներով։ Սոնան օրերս լուսանկար էր ապարակել սոցցանցի էջում ցույց տալով «սիրելի»։ Նա լուսանկարինքից գրել է. «Սերն իմ ու քո, եթե հրաշք չէ, ինչ է»։ Հիշեցնենք, որ որոշ ժամանակ առաջ Սոնան խոսել էր երկրորդ երեխա ունենալու ցանկության մասին, նշելով, որ դա իր երազանքն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։